Փորձեմ վաղը այս ամենը իրականացնել մոտ բանկում։ Ընդամենը պետք է այցելել եւ հաշված րոպեների ընթացքում այս գործընթացը իրականացվի։ Այո, ֆիզիկական քարտերը կարող է ձեզ տրամադրեն մի քանի օրից, բայց բավարար է ընդամենը քարտային հաշիվ ունենալ։ Ես ուզում եմ հիշեցնել պարզապես, որ հաջորդ օրերը հանգստյան օրեր են, շաբաթ եւ կիրակի, այնպես որ փորձեք վաղվա մեջ այս գործընթացները իրականացնել, որպեսզի 100 դրամերը հատկացվեն ձեզ։ Ինչպիսի գործընթացներ են տեղի ունենալու այս ընթացքում։ Ես նաև հիշեցնեմ, որ գերատեսչությունները աշխատում են մի քանի ուղությամբ։ Ուղություններից մեկը, ինչպես գիտեք, կեցավայրի ապահովումն է, եւ այս փուլում կարեւոր է արդեն իսկ վարձակալած բնակարանների գործընթացը, որովհետեւ գիտեք, որ առաջիկայում եւս մեկ կառավարության որոշմամբ հատկացվելու են արդեն բնակարանների վարձավճարները, որը յուրաքանչյուր անձի համար կկազմի 40,000 դրամ եւ 10,000 դրամ գումարը դա կոմունալ ծախսերի համար է։ Առաջկայում մանրամասները ծրագրի մենք կներկայացնենք։ Մյուս կարևոր բաղադրիչը դա կրթության գործոնն է։ Ինչպես դուք գիտեք, մեծ թվով արդեն աշակերտներ տեղավորվել են հանրակրթական դպրոցներում, այսօր այդ թիվը գերազանցում է 6,300-ը։ Եվս մեկ կարևոր հանգամանք դա իհարկե առողջությունն ու առողջապահական ոլորտի հետ կապված խնդիրներն են, եւ այս առումով ես խոսքը փոխանցում եմ առողջապահության նախարար Տիկին Անահիտ Ավանեսյանին։ Համեցեք, Տիկին նախարար։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, նախ ներկայացնեմ Լեռնային Ղարաբաղից ռազմական գործողությունների եւ պայթյունի հետևանքով Հայաստան տեղափոխված եւ մայրաքաղաքի տարբեր բժշկական կենտրոններում բուժում ստացող ռացիոնտների վերաբերյալ տեղեկատվությունը։ Այս պահին ունենք 319 ռացիոնտ, նրանցից 117-ի վիճակը գնահատվում է ծանր, 14-ինը ծայրահեղ ծանր։ Ուրախալի է, որ ունենք որոշակի դինամիկա դրական եւ հիվանդների վերակենդանացման բաժանմունքից տեղափոխում դեպի բաժանմունքներ եւ մի քանի դուրսգրումներ։ Վերակենդանացման բաժանմունքներում իրենց բուժումն են շարունակում ստանալ 5 երեխա, 3 երեխա առողջական դրական դինամիկայով տեղափոխվել է բաժանմունք եւս մեկ նորածին այսօր դուրս է գրվել։ Մենք շարունակում ենք նաև բուժաշխատողների ակտիվ հաշվառումը, որպեսզի հնարավորություն ունենանք սեղմ ժամկետներով կազմակերպելու նրանց համար անհրաժեշտ վերապատրաստումների հավաստագրման ողջ գործընթացը եւ իհարկե Հայաստանում առկա թափուր աշխատատեղերում նրանց հնարավորինս արագ տեղավորումը։ Ասեմ, որ մեզ արդեն 216 հոգի դիմել է եւ արդեն հայտավորվել է, մենք նրանց հետ անհատական կերպով աշխատանքներ ենք իրականացնում եւ ըստ նրանց կրթական եւ մասնագիտական կարիքների նրանք կստանան ողջ ծառայությունները։ Հիշեցնեմ ձեզ, որ այս պահին առկա է 273 ավակ բուժաշխատողի եւ 59 միջին բուժաշխատողի թափուր հաստիքներ։ Ըստ մասնագիտությունների այս թափուր հաստիքները ներկայացված են մեր կայքում, կարող եք մանրակրկիտ կերպով ծանոթանալ դրանց։ Մեզ համար կարևոր է նաև իրականացնել ակտիվ ներգրավում մեր հայրենակիցների բժշկական ծառայությունների ներգրավման համար։ Այսօրվանից արդեն սկսվել են մոբիլ թիմերի աշխատանքները եւ առաջիկայում, սիրելի հայրենակիցներ, ձեզ կայցելեն բժշկական մոբիլ թիմեր, ովքեր որ նախ իրականացնեն առաջին բուժզննում, կհավաքագրեն անհրաժեշտ տեղեկատվություն, ձեր կարիքները գնահատելու եւ հետագայում դրանց ավելի հասցեական լուծումներ տալու համար, եւ ամենակարևորը կիրականացնեն նաեւ կցագրման գործընթացը։ Քանի որ առողջապահական բոլոր ծառայությունները պետական պատվերի շրջանակներում հասանելի են մեր հայրենակիցներին բռնի տեղահանված, բայց այս մեխանիզմները գործարկելու համար շատ կարևոր է առաջնային օղակում, պոլիկլինիկաներում եւ ամբուլատորիաներում կցագրվելը։ Այս պահի դրությամբ ասեմ, որ արդեն 11,000 մեր հայրենակիցներ կցագրվել են, ինչը հնարավոր է դարձնում թե պլանային բուժօգնությունը, թե դեղորայքի տրամադրումը քրոնիկ հիվանդությունների պարագայում, եւ իհարկե, եթե կարիքը լինի հիվանդանոցային բժշկական օգնության, արդեն ուղեգրման սկզբունքով նրանք կարող են ազատ կերպով օգտվել նաեւ այս ծառայություններից։
Պետք է ասեմ, որ մոբիլ թիմերին ներգրաված են լինելու նաև հոգեբաններ, որովհետև մեզ համար կարևոր է ինչպես ֆիզիկական, այնպես էլ հոգեկան առողջությունը, և մենք պետք է անենք ամեն ինչ հնարավորինս արագ ձևով հասցեագրելու նաև մարդկանց ստրեսային իրավիճակում տարբեր խնդիրներին։ Պետք է նշեմ, որ հնարավորինս արագ կերպով մեզ համար կարևոր է բնականոն նաև պատվաստումների գործընթացը գործարկել, որովհետև առաջիկայում գրիպի ակտիվացման սեզոն է, ունենք Հայաստանում նաև կարմրուկի որոշակի բռնկումներ, և իհարկե COVID-ն էլ իր հերթին դեռ ոչ միտեղ չի չքվել։ Ուստի շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները հնարինս արագ դիմեն պոլիկլինիկա ամբուլատորիա, որպիսի մենք հնարություն ունենանք վերսկսելու երեխաների պատվաստումների գործընթացը և պաշտպանելու նրանց հավելյալ առողջական ռիսկերից։ Ես սա շեշտադրում եմ և կարևորում եմ, որովհետև մենք ցավոք սրտի ունենք 10 ամիսների շրջափակման արդյունքում բավականին թերսնման, իմունիտետի նվազման պատկեր, և սրա շրջանակներում չափազանց կարևոր է հավելյալ պաշտպանիչ, ուրեմն շերտ ստեղծել իմունային մեր հայրենակիցների համար։ Սիրելի հայրենակիցներ, եթե լինեն որոշակի հարցեր թե բուժաշխատողների աշխատանքի տեղավորվելու, թե առողջական հարցերի հասցեագրման համար, մեր կայքում հրապարակված թեր գիծը աշխատում է 24 ժամ, և կարող եք դիմել ձեր հարցերի պատասխանները ստանալու։ Ունենք նաև Telegram-յան ալիք, որտեղ մեր մասնագետները շատ արագ կերպով պատասխանում են ձեր հարցերին, ուղղորդում են և փորձում են աջակից լինելու հնարինս մատչելի և հեշտ կերպով հասանելի դարձնելու ձեզ բոլոր ծառայությունները։ Ես բոլորիդ առողջություն եմ մաղթում։ Տիկին նախարար, ևս մեկ ճշգրտող հարցի կարիք եմ տեսնում, որովհետև այս օրերին մենք եթերից արդեն իսկ ներկայացրել ենք այն վերապատրաստման ընթացքը, որը պետք է անցնել աշխատատեղերը ապահովելու համար, ինչպես արդեն նախարարությունը տեղեկացրել, դաղակրկին պետական պատվերի շրջանակներում է իրականացվում, որքան են տևում այդ դասընթացները և ինչպես դիմել այդ դասընթացներին։ Մենք դասընթացները, վերապատրաստումները և անհրաժեշտության պարագայում նաև մասնագիտացման փոփոխությունները իրականացնելու ենք ամբողջապես պետության հաշվին, և սա շատ կարևոր աջակցություն է լինելու, որ մեր բուժաշխատող հայրենակիցները լիարժեք կերպով ներգրավեն Հայաստանում առողջապահական համակարգում։ Գիտեք, որ 2023 թվականի հունվարի 1-ից արդեն իսկ գործարկվել է հավաստագրման պարտադիր պայմանը, և Հայաստանի բոլոր բուժ հաստատություններում բժիշկները կարող են աշխատել, եթե ունեն համապատասխան հավաստագրեր։ Այս գործընթացի շրջանակներում մենք տարբեր բովանդակության, տարբեր մասնագիտությունների ուղղությունով և ժամկետներով տարբեր ունենք դասընթացներ։ Բոլոր հարցերին ձեզ անհատապես կպատասխանեն մեր կայքում տեղադրված հեռախոսահամարներով, և կկազմեն անհատական ձեզ համար վերապատրաստման ցիկլը, և կօգնեն դրանց այդ դասընթացներում ներգրավելու համար։ Մենք իհարկե ակտիվ կերպով նաև բացի հայտագրումից ինքներս աշխատանք ենք տանում, կապերը վերահաստատելու բժիշկների, բուժաշխատողների հետ, և առաջիկայում գուցե նաև դուք զանգեր ստանաք մեր կողմից առաջարկներով և դասընթացների, վերապատրաստումների և աշխատանքի տեղավորման հարցում։ Նաև մենք համակարգում ենք Հայաստանում բոլոր բուժ հաստատություններում առկա թափուր տեղերի և հնարավոր հաստիքների ավելացման տեղեկատվությունը, որպիսի մեկ հարթակում հնարավոր լինե և պահանջարկի և առաջարկի հատվածները հասանելի դարձնելու։ Ուստի նախարարությունը այս հանձնառությունը վերցրել է և հնարավորության բոլոր ուղիները օգտագործելու է ապահովելու թե պետական բժշկական հաստատություններում, թե մասնավոր կազմակերպություններում մեր արցախցի բուժ աշխատողների հնարինս արագ տեղավորումը։